Նիկոլ Փաշինյանը թող չփորձի տպավորություն ստեղծել, որ չէր կարող կանգնեցնել պատերազմը 2018-20 թվականներին, ընդ որում այնքան վարկածներ ա արդեն շրջանառել, ինչու չկարողացավ կանգնեցնել պատերազմը, որ արդեն Նիկոլ Փաշինյանը բանավիճում է Նիկոլ Փաշինյանի հետ։ Եվ հետո իմ համար մի տարակուսելի հանգամանք էլ կա, հարգելի Նարեկ, էդ ինչի ներքին ընդդիմախոսներին նման ջղաձիգ ձևով Նիկոլ Փաշինյանը արձագանքում է, անկախ նրանից Սերժ Սարգսյանի ասածներից որ մասն է արժանահավատ, որ մասն է վիճելի եւ այլն, իսկ օրինակ, երբ որ Հաջիզադեն շատ վտանգավոր հայտարարություններ է օրեր շարունակ հնչեցնում, Հաջիզադեին ըստ էության հայկական կողմից պատասխաններ չկան։ Ինչու՞։ Դե այդ ամեն ինչը արդեն բնութագրում է այն նվաստացուցիչ վիճակը, որտեղ հայտնվել է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Սովորաբար ընդունված չի, որ վասալը տիրոջը պատասխանի, եւ սովորաբար ուրիշի վասալը փորձում է երկրի ներսում ինքը մյուսներին դնել վասալի կարգավիճակում։